Մեծ փիլիսոփա Արիստոտելն այն անվանում էր կյանքի սկզբնախբյուրը։ Գիտնականները դեռ շատ տարիներ առաջ արեգակնային համակարգի մոլորակներում կյանքը պատկերացնում էին միայն դրա առկայության դեպքում։ Աշխարհում եւ ոչ մի մարդ չի պատկերացնում իր կյանքը դրա բացակայության պարագայում։ Ջուրը կյանք է։ Մասնագետները պնդում են, որ կենդանի օրգանիզմում ջրի 20-22%-ի կորուստը հանգեցնում է մահվան։ Պատճառը պարզեցել պարզ է։ Օրգանիզմի բոլոր պրոցեսներն ընթանում են ջրային միջավայրում։ Օրվա ընթացքում մարդը խմում է ամենակիչը 2 լիտր ջուր, եւս 1.5 լիտրը տլանում մաշկի միջոցով։ Ջրային ռեսուրսները թեպետ եւ համարվում են վերականգնվող, այնուամենայնիվ այս ոլորտի պահպանության, օգտագործման եւ կառավարման խնդիրները համարվում են ողջ երկրագնդի ամենասուր հիմնահարցերից մեկը։ Ներկայումս աշխարհի 31 երկրներ ջրի սակավության խնդիր ունեն։ Ավելի քան 1 միլիարդ մարդ մաքուր ջրի կարիք ունի։ Կանխատեսվում է, որ 2025 թվականին աշխարհի բնակչության 2/3-ը ջրի սակավության լուրջ խնդրի առջև կկանգնի։ Եթե մենք ապրելիս լինեինք հազարամյակներ առաջ, կկարողանայինք հանգիստ ջուր խմել ցանկացած գետից։ 21-րդ դարում ապրող վանաձորցի, սակայն դժվար թե ցանկություն հայտնի, թե կուց ձեռքերը լվանալու մեր քաղաքի գետերում։ Ջրային ռեսուրսների բնապահպանական խնդիրների առաջնահերթությունը խիստ կարևորելով, դեռ 1993 թվականին մարտի 22-ը ՄԱԿ-ի կողմից ամրագրվեց որպես ջրի համաշխարհային օր։ Թեև այսօր երկրագնդի մակերեսի 75%-ը պատված է ջրով, սակայն հարկ է նկատել, որ քաղցրահամ ջրի պաշարները կազմում են դրա ընդամենը 2.5%-ը։ Չնայած կյանքի զարգացման արագ տեմպերին, այսօր ջրամատակարարման խնդիրներ առկա են անգամ աշխարհի զարգացող երկրներում։ Ի դեպ, Եվրոպայում լավագույն քաղաքային ջրամատակարարման համակարգ ու որակյալ ջուր ունեցող երկիրը համարվում է Շվեյցարիան։ Թեև մեզ համար Շվեյցարիայի հետ համեմատվելը շատ վաղ է, այնուամենայնիվ Լոռու մարզի ջրամատակարարման համակարգի պատասխանատուներն ասում են, որ փորձում են անել հնարավոր ամենը։ Այսպես օրինակ վերջին ԵՌՄՍԵԿ-ի ընթացքում ի ուրախություն բոլորիս ջրամատակարարման կորուստները հաջողվել է կրճատել 8.3%-ով, ավելացնել հասույթն ու հավաքագրումը, բաժանորդների թիվը, սրան զուգահեռ պակասել է ապօրինի ջրօգտագործումը։ Բոլորս էլ համարում ենք, որ առանց ջրի կյանք չենք կարող ունենալ։ Ու բոլորն էլ նախարարչնացում են իրանց գործը, հետո դրա հետ մեկտեղ սիրում է եւ ջուրը։ Եթե ջուրը չսիրես, քո գործը չսիրես, միանշանակ ջուրը կներանա, ջուրը ներանալու հատկություն էլ ունի, միանշանակ կներանա։ Ջրի համաշխարհային օրը նաև ջրմուղագործի մասնագիտական տոնն է։ Օրը մեր երկրում նշվում է 2005 թվականից, սակայն այս տարի այն ավելի մեծ մասշտաբով է նշվելու։ Լինենք հոգատար, ջրի համաշխարհային օրը 2012 Հայաստան նախագիծն արդեն միացել է ՄԱԿ-ի միջազգային արշավին և պաշտոնապես ներկայացված է ՄԱԿ-ի միջոցառումների ցանկում։ Տոնական օրվա մասին ջրմուղագործների ունեցած պատկերացումները տարբեր են, կախված աշխատանքի բնույթից։ Ընկերության երկարամյա աշխատակիցների Զենֆիր Աղազարյանն օրինակ ամենայն պատասխանատվությամբ է խոսում կատարած աշխատանքի մասին, չէ՞ որ գործ ունի մարդկային առողջության հետ։ Այս աշխատանքը շատ կարևոր է։ Եվ այսօր աշխատանքի կարևորությունը մեր ընկերության համար մեկ խնդիրն է, կարելի ասել։ Ստուգումները սկսվում են հենց առավոտյան, և եթե որևէ խնդիրը առաջանում է, դա լինի աշխատանքի ժամին, թե աշխատանքի ժամից դուրս, պարտադիր կազմակերպում է այդ աշխատանքը։ Սոնյա Մանուչարյանը եւս ընկերության վաղեմի աշխատակիցներից է։ Արդեն 35 տարվա մասնագիտական փորձ ունի։ Ընկերություն մուտք գործող բոլոր փաստաթղթերն անցնում են տիկին Սոնյայի ձեռքի տակով։ Ասում է, որ սիրում է իր աշխատանքն ու փորձում է այն կազմակերպել այնպես, որ բնակիչներն իրենից դժգոհ չմնան։ 35 տարի անց շատ բան է փոխվել ընկերությունում։ Իհարկե, հիմա ավելի շատ երիտասարդություն կա, իրենց հետ շփումը ավելի երիտասարդացնում, ավելի հետաքրքիր դարձնում աշխատանքը։ Իրենց այդ շփումով ես էլ եմ երիտասարդանում ավելի շատ։ Որտեղելով առիթից նշանավում եմ աշխարհի բոլոր ջրմուղագործներին ջրի միջազգային տոնի հետ կապված, մեծ գործ են անում, մեծ ջանք են գործադրում բնակչությանը որակով ջուր ապահովելու համար։ Ցանկանում եմ բոլոր ջրօգտագործողներին ջրի նման երկար կյանք ունենալ։
Կեսալորդի բնական անգործունեության և էկոլոգիական հավասարակշռության պահպանման գործում կարևոր է հասարակության յուրաքանչյուր անդամի մասնակցությունը։ Հարկ է հիշել, որ ջրին պետք է վերաբերվել ոչ միայն իբրև սպառողական ապրանքի, այլև կյանքի շարժիչ ուժի։ Լիանա Պեչենևսկայա, Կամո Ծատուրյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։